Գործարար ալիքն եք դիտում կամ լսում, սիրելի ռադիոլսողներ, FM 106 եւ 5 հաջողականությամբ։ Եթե ուղակի լսում եք ում, իսկ եթե դիտում եք, դիտում եք լրատվական ռադիոյի YouTube-յան ալիքում Գործարար ալիքի Facebook-ում կամ Արմեն Դարփինյանի YouTube-յան ալիքին եւ հետեւաբար Դարփինյանի ժամն եք լսում եւ դիտում։ Առաջին խոսափողի մոտ հերինակն է ศาสոր Դարփինյանը, երկրորդ խոսափողի մոտ ինչպես միշտ ես եմ ձեզ համար աշխատում Դավիթ Խումարյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, սիրելի ռադիոլսող Ռաջա դիտողներ, մենք երևի երկու շաբաթ ընդմիջում վերցրեցինք տարբեր հանգամանքներից ելնելով, հարկային, դարին, եւ մեր Սեյբասակայում մեկ տարիներ պետք է ամփոփել հարկային տարին եւ այո։ Այդ, այդ, այդ իմաստովներողամտությունն են հայցում, բայց կաշխատենք ռեգուլյար։ Մենք վերադարձել ենք ու այլ չենք պատրաստվում հեռանալ։ Ա Եկեք կամսի հինգի միջոցառումից սկսենք, կարծես թե ամենամեծ ֆորումն է լինելու Հայաստանի եւ ոչ Ռուսաստանի, այսպես ասած, հակա Ռուսաստանի ամենայն ամենայն դեպս ռուսները դա տենց են անցալու։ Եկեք մեր տեսանկյունից հարցին նայենք եւ, և ֆ, վտանգները քննարկենք այս միջոցառման։ Գիտեք, ոնց ես անկեղծ ասած միշտ անդրադվում եմ հետևալ հաշկացությունների դեմ էլի որ ասում են վեկտորի փոփոխություն ի՞նչ վեկտոր ենք վերցնում այս վեկտորն է այն վեկտորն է արդյոք հիմա խոսքը գնում է փոփոխության մասին թե ոչ ես կարծում եմ որ մենք պիտի դաธารենք այս տرامբանությամբ խոսելը եւ այս տرامբանությունը ընթարկվելը որտեվ խնդիրը գիտեք սենեկան Ամիartaytutyun uner, երբ դու չգիտես, եթե նաวะ չգիտի, թե դեպի ուըն ավարկում, որևէ քամի չի կարող լինել նրան ամընդած, հա? Իմամ որևէ վեկտոր չի կարող լինել մեզ ամընդած, եթե մենք մեր սեփական, պետական, պետության սեփական առանցքը չենք կարողանում գտնել։ Իսկ մենք այդ խնդիրը ունենք, մենք ունենք խնդիր պետության սեփական առանցքը գտնելու։ Այդ պարագայում Մենք ցանկացած կամի կարող ենք օգտագործել մեր օկտին։ Իսկ հիմա խոսակցությունները ընդհանրապես գնում են մի վեկտորը փոխել մյուսով, բացարձակապես հերքում եմ նման տրամաբանությունը։ Մենք պետք է կարողանանք սեփական առանցքը գտնենք։ Տեսեք, վերում եմ օրինակը Իսրայելի։ Հիմա անցած շատ դարձ համփոփված ամեն տարի մի հարցում է իրականացվում միջազգային հերգնակա որ կազմակերպություններից մեկի կողմից թե որ երկիրը երջանկության սանդղակում որտեղն է գ라վում Իսրայելը որը parberabar մշտական պատերազմական իրավիճակում գտնվող երկիրը աչքարի հնգյակում է մտնում երջանիկ ազգերի սանդղակում հասկանում եք նրանք իրենց երջանիկ են զգում որովհետեւ ունեն նպատակը ունեն երկրի պետության առանցքը եւ ունեն ժողովրդի համախմբվածությունը այդ առանցքի նկատմամբ արտահայտ առանցքի շուրջ Հիմա մենք դա ընդ էք ասենք 80-րդ օրը դեռն են գտ գրավում, ասենք կարող ենք միայն մեզ մի քիչ մխիթարել, որ 1-2 կետով Վրաստանից առաջ ենք ադրբեջանից մի քիչ առաջ ենք, մի քիչ Թուրքիայից ենք առաջ, բայց 80-րդ, 81-րդ օրն են, կարծեմ, այդ նույն սանդղակում։ Ահա, դա իմ կարծիքով պատահական, որովհետև Ա դրանք ովքեր երջանիկ են մեր երկրում երևի լքել են երկիրը մնացել են մենք երջանիկներով այն երջանիկներով դրա համար ուրեմն առաջի խնդիրը ես այստեղ կտեսնես սեփական առանց կգտնելու հարցը այս ենթատեքստում կուզենայի անպայման մեր բոլորի ուշադրությունը սեւռել Սերբիայի պես երկրի նկատմամբ դասակ բազարցակ եւ բազարիկ առանց նահատուկ մոտեցում կոնցեպտ դիրքավորում ունի եվրոպական ոման ու այդ մայրցամակում սերբիան, որին մենք պրիմիտիվ կերպով վերջին ժամանակներս ասոցացնում ենք, կարծես թե մեր հակարակորդ երկրի այդ ճամբարում, ինչու որովհետեւ սերբիան համարձակվել է զենք վաճառել Ադրբեջանին նախ մենք Սերբիայից զենք չենք ուզել, որ մезել վաճարի։ Ես համոզված եմ, որ որևէ խնդիր այդտեղ չեր լինի, երկրորդը Սերբիան ունի զենք, եւ ուրեմն պիտի վաճարի նրան, որ պատրաստ է գնել համապատասխան գնով, հա։ Շատ պրիմիտիվ վերաբերմունք ունենք, այս վերջերս Սերբիայի նկատմամբ։ Հատկապես նաեւ Կոսովոյի ղեկավարների հետ պաշտոնական հանդիպման, Կոսովոյի անկախության հնարավոր ճանաչման տեսանկյունից, բայց տեսեք, որ Սերբիան միգտըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը <and> մեն դաշնագրերի նկատմամբ մենք բաժարձակ որովեկերբ դա չենք կարևորել, իհարկե իմ կարծիքով անհրաժեշտ է կարևորել եւ գիտեք անգամ դեսպանատուն չունենք, ուղիղ շվերտ չունենք, որն բիզնես հնարավորությունները դա, դա բաժարձակ մեզ համար բարեկամական դրամադրվածություն ունեցող հանրույթը, հայրույթը, սերբերը, ժողովուրդը պատմականորեն շատ մոտ մտերիմ Եվ մեզ բարակամաբար վերաբերվող, նորից եմ կրկնում, եզակի, նման երկիր չկա, որտեղ մենք Հայաստանի Հարաբերութիան անձնագրով կարողանանք մի մուտք կործանցք Եվրոպայում, հա? Սերբիան, ես շատ լավ զգացի ինձ անցյալ տարի հոկտեմբերին Այցելեցի Սերբիան իմ գործերով, շատ լավ զգացի ինձ։ Շատ բարձր զգացի է այս անձնագիրը կրելով, հասկանում եք, հուսով ենք, որ եվրոպացիներ ամսի 5-ից հետո ինչ-որ նման մի ժեստ կիրականացնեն։ Վերադառնալով Սերբերին։ Որըան, դասեք, նրանք Եվրոպային անթամակցության բանակցությունները սկսեցին 2005 թվականից։ Մինչև ինքը վիմը իրենք ունեն ընդամենը տեխնաձուի ղարկավիճակ։ Ըստ որում, եթե 2005 թվականին Սերբերի քանակը, որոնք որ պատրաստ էին ինտեգրվել Եվրոպային, Եվրոպական միության մաս կազմել, կազմում էր մոտ 60%։ Հիմա այդ Սերբերի քանակը կազմում է 35%։ 40-ից ավել տոկոսը դեմ է ընդհանրապես ევրոմիությանը անդամագրվելուն։ Ա դա ինքը նշանակում։ Դա նշանակում է, որ սերբերի մտեցումը բացարձակ առանցնահատուկ է։ Նրանք ուզում են սեփական առանձքը գտնել, ի՛թե Եվրոպայի հետ, թե Ռուսաստանի հետ, թե Չինաստանի հետ, իրենց հարաբերություններում իրենց շահերը առաջ տան ոչ թե սпасարկեն ռուսական շահը եվրոպայում կամ եվրոպական շահը ռուսաստանի հետ հարաբերություններում այլ սեփական շահը գտնեն եւ փորձեն սпасարկել ուրույն սուվերեն սուվերեն կեցվածքի համաձակով դրսեւորում Սերբիայի հանրապետությունը որը մենք պիտի կարողանանք ընդօրինակենք նրանք տեսեք ունեն առանց վիզաների համանفاقման որը մն ամոտքի վերկե եվրոպայի հետ նույնն ունեն ռուսաստանի հետ Նույնը գրեթե ունեն Չինաստանի հետ, հիմնականում ամենայն դեպս բարակամական ամենա line հարաբերություններն են փորձում հաստատել։ Նրանք Եվրոպայի հետ կնքեցին 2009 թվականին այսպես կոչված կայունացման եւ ասոցիացման համաձայնագիրը, ա, որը վավերացված է բոլոր եվրոպական երկրներուն, պիտի վավերացվեր, да, վավերացված եւ ուժի մեջ մտավ 2013 թվականին այդ համաձայնagrov սերբական ապրանքները առանց մաքսային, ուրեմն, վճարների մուտք գործեցին հնարավորություն ստացան մուտք գործելու եվրոպական շուկա, այսինքն բոլոր այն համանախապակումները, որոնք գործում են եվրոպական ընդհանուր շուկայում, վերացան սերբերի համար։ Հա, այսինքն ազատ առևտրի ռեժիմը, ազատ մուտք ու ելքի ռեժիմը գործում է սերբերի համար։ Եվ պիտի ասեմ, որ նրանք դրանից ղերազանց կերպով օգտվում են նրան գործում են նաև միջազգային ֆինանսական շուկաների հետ իրենց լայն հնարավորություններով, որովհետև համանաֆակված չեն եվրոպական որևէ չափանիշով։ Արաբական Էմիրությունները ընդ էք հաշкаяծավալ մի քիչ գեղեցկագույն ծրագիր են իրականացնում։ Ես Սերբիայում լինելու ժամանակ Բելգրադում naeusի տեսա, 80-րդ սերտի <small> հսկայական ներդրումների 2.5 միլիարդ դոլարի մոտով պս ներդրում ներդում են իրականացնելու Միացյալ emirությունները են այնտեղ մի առանձին կրճակ ստեղծելու համար։ Անդալապես պիտի ասեմ, որ Եվրոպական միության անդամագրումը վերջերս եղա նաև Լատվայում կարող եմ համեմատել։ Ուրավան անդամագրումը չի ընդհادرում որպես կանոն ծրիճկազev աճ, ծրիճկազev շարգացում, չի ընդհادرում։ Ինչու՞, որովհետև դու պարտավոր է ընդարկվել եվրոպական չափանիշներին ստանդարտներին եվրոպական դրամավարական քաղաքականությանը օրինակ եթե ֆիքսված է որ инֆլացիայի ուրեմն rate-ը տոկոսը պիտի լինի ոչ ավելքան 3% ուրեմն դու չես կարող դա գերազանցցնել եթե գերազանցցիր ուրեմն խախտում ես եվրոպական կանոնները բայց երկիր կա որ կարող է ունենա անհրաժեշտություն գերազանցելու եւ инֆլացիոն ուրեմն инֆլացիոն շրջանառության Շնորհիվ աճածնելու իր տնտեսական անհավարությունները եւ ովerve երկիր, որը առնդամագրվել է վերջին տասնամյակների շրջանում եվրոպական միությունը չի ունեցել այդ ծրիչկազեվ աճի հնարավորությունը։ Եվ օրինակ եթե մենք համեմատում ենք Դալատվա իրավիճակի հետ, տեսեք ազգաբնակչությունը նվազում է, որտեֆ հսկայական ემიգրացիական դեպի, հարուստ երկրներ։ Գերմանիա մասնավորապես։ ემიգրացիական դեպի դեպի եվրոպական միության երկրներ հազգաբնակչությունը ապակասում է ավելին իրենց լատիշների թվականակն է կրճատվում ուրտեղ արդեն հարց են բարձրացնում լատիշները որ արդյոք լատվական պետությունը 2050 թվականի կոնտեքստում գոյություն կունենա եթե լատիշների <խի> թվականակը նվազում է նման կտրուկ ձևով իրենք ա, իրենց սալդոն բացասական ազգաբնակչության նվազման կասում է մոտավորապես նույն սալդոն այնչ մեծ մոտ գույցուններ -30-ից 50000 մարտ տարեկան լքում է։ Հա, այսինքն, դա դահանա դարություն չի տալիս սեփական զարգացման համար, այլ չեմ ասում սեփական թրիչկա ձև զարգացման համար, որովհետև այն ամենայնիվ սեփական դրամային քաղաքականությունն է, инֆլյացիոն համակարգի վերահսկողությունը, բանկային քաղաքականությունը հասպական ինվեստիցիոն քաղաքականությունը սրանք շարժարիտներ են որոնք որ հնարավորություն են տալիս ցանկացած պետության իր զարգացման ու ու սուվերեն ստրատեգիան մշակելու այդամ անտամակցության մասին խոսակցությունները իմ կարծիքով ոչ միայն չապահանցված են նաև անիմաստ են ասես եվրոպական միության անտամակցումը ողնենք մի կողմ դա տասնամյակների խնդիր է դա նաև չի դիտարկել այսօրվա կոնտեքստում բայց բայց տեսեք, որ նրանք միաժամանակជា Ռուսաստանին համարում են իեգպայերական պետություն։ Դասեք անկախ ամեն ինչից, իեգպայերական պետություն, հա՞։ Այո, եւ նույն ժամանակ չեն միացել սանկցիաներին ռուսաստանի դեմ, բայց չեն ողջունում ռուսաստանի ներխուժումը ուկրաինայում։ Չնորոժվում չեն ընդունում չեն չեն սատարում, ասենք, գրիմի օկուպացիայի ընդդերենք, հա։ Նրանք չեն միանում սանկցիաներին մի կողմից, բայց չենը աջտվանում ռուսաստանի դիրքորոշում, բայց եւ նույն ժամանակ եւ ժողովրդին եւ պետության համարում են եղբայրական պետություն։ եղ Այո, ի ժամանակ, ես էլ բոլոր բալկանյան երկրները գրեթե արդեն հանդամացել են ՆԱՏՕ-ին։ Սերբիան ասում է ոչ։ Մենք երբեք չենք մորանա։ Ռմբակոծումը Բելգրադի, ՆԱՏՕ-ի ձողերի կողմից 90-ական թվականների վերջին, ինչպես լոզուն գնն դրանք առաջ քաշում, ասում ենք մենք կարող են ներենք, բայց մենք չենք մորան ու եւ չենք մորանա։ Եվ ես համոզված եմ, որ նա ուղղակի երբեք չեն ընդունի Կոսովոյի անկախություն։ Երբեք չեն ընդունի։ Հասկանում եք, այդ ազգային արժանապատվությունը այստեղ է դրսևորվում։ Այստեղ է զուգարն բերում վրացիների հետ։ Ճիշտ ասած շատ տպավորվեցի վրաստանի ֆուտբոլի հավակականի ուրաման հաղթանակով։ Նրանք շատ գրագետ ժամանակակից ֆուտբոլ ծուսադրեցին առաջիներտին որպես ֆուտբոլի вориակ։ Գնա, դա շե բնականաբար նաև երկրպագելու եմ նրանց ยุโรպայի առաջնությունում, բայց հարցը դա չէ։ Ինչպես ֆուտբոլը դարձավ վրացական քաղաքականության մի հսկայական mass։ Ա, Թիմիա վակըդ ոչ վորության ալիքի ներքո, ուրեմն բազմահազարանոց ուրեմն զանգված էր մարդկային հավաքված, ամբողջ թիմը կանգնած էր Թիմիա վակը միկրոֆոնով գොරաց։ Աբխազան Վրաստանը եւ վերջ։ Աբխազան սակարկտվելó, ասաց, հա։ Իսկ mm -hmm. ֆուտբոլը դարձավ քաղաքականության մաս եւ զուգահեռաբար ցուցադրեցին абխազայի ընտանիքերում ինչ-որսի ոգևորություններ դիրում, ինչպես են նրանք երկրպագում mm -hmm. նույն Վրաստանին, ինչպես են ուրախացել վրացական հaftanakի համար։ Եվ ես նորից վերհիշեցայ եմ կոնսեպտը, որ Վրաստանը, որը փոկվելով Ռուսաստանից կորցրեց Աբխազան եւ ուրեմն Հարավային Օսեթիան։ Մצאնք ինչ կոնսեպտ վերցրեցին։ Շատ հետաքրքիր եւ մեր համար շատ ուսումնառության համար անրաժեշտ։ Նրանք ասացին, ուրեմն մենք կստեղծենք այնպիսի երկիր, որ աբխազները իրանք կուզեն վերադառնալ, այո։ Իրանք կգան, այսինքն մենք կդարձնենք մեր երկիրը այն աստիճան, այն չափի գრაվիչ, որ նրանք ինքները հետ կգան։ Եթե հիմա, ասենք, ես տեսնում առաջին ցիլը, անկեղծ ասած, հարաբարական ցիլը, ես տեսա ես ֆուտբոլի հաղթանակի դրսևորման ժամանակ։ Ահա, որը մեն վերադառնալով Սերբիային, նրանք միաժամանակ ընթանում են եւ դեպի եվրոմեյուսուն իրենց շարժը, նրանք երբեք չեն հրաժարվում այդ շարժից։ Իսկ այո, մենք անտամակցան անտամակցության տեխնացում ենք գտնարկենք, կտեսնենք, պահը կգա կվորոշենք, հասկանում եք, այդ պահը կարող ենք երկարաձգել, որովհետև տնտեսության զարգացման հերանկարային խնդիրներ ունենք, ինտակառուցվածքների խնդիր ունենք ստեղծելու, ա, արդիականացնելու եւ այլն։ Միաժամանակ եւ ինտերակցություն եւ համագործակցություն են դրսեւորում եւ Ռուսաստանի հետ, Չինաստանի հետ, ամբողջ աշխարհի հետ։ ՆԱՏՕ-ին կարող ապատայներ են, բայց երբեք չեն մորանա, նորից զուգահեռ տանենք Թուրքիայի հետ մեր հարաբերություններին։ Հա։ Մենք չենք հայտարարել, որ մենք կարողաներ ենք, բայց չենք մոռանա։ Այդ կարողաներ ենքը չենք ասել երբեք։ Մենք այսօր անգամ չենք ել ասում, որ չենք մոռանա։ Այսօրվա մեր քաղաքական Դեպքում այսօր անգամ տարբեր ազդակներ ենք ուղարկում ու իրանք շատ հաջող փոխվում են։ 18 դպիծ է դոն։ Անվտանգությամբ մենք այդտեղ հստակ քաղաքականություն չունենք Թուրքիայի մասին խոսեցիք։ Ձեր թույլտվությամբ մի հարց կննարկենք։ Մենք իհարկե պայմանավորվել ենք, որ պիտի <strong>process</strong>-ներին շատ գլոբալ նայենք, բայց ըը վտանգը շատ <strong>local</strong>-ա եւ դրա համար փորձեմ ավելի <strong>local</strong>-ացնել։ Իմ տպավորությամբ, երբ Հայաստանը երբ Հայաստանում քննարկումներ են գնում վեկտերների եւ վեկտերների փոփոխության <strong>geokhagakakan</strong> կենտրոնների հետ, ես կամեն հարաբերությունները ունենալու Ես փորձում եմ հասկանալ, թե գետնին մեզ ինչա պետք այդ geոկհաղակական կենտրոններից։ Եվ կարծում եմ, հետեւյալը միգուցե ես սխալվում եմ։ Ես մտածում եմ, որ Հայաստանը բոլոր տեսակի geոկհաղակական կենտրոններից պիտի ունենա մի բան, նեյտրալիզացնել մեծ Թուրքիայից էկո վտանգը, որเปզի մենք մնանք Ադրբեջանի հետ մեկը մեկի դեմ։ Ու հետո որոշենք, թե մենք Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները ո՞նց են կառուցում։ Խոսքը չի գնում նրա մասին, որ մեծ Թուրքիայի նեյտրալիզացնեն, իսկ մենք հարցակվենք Ադրբեջանի վրա, բայց գոնե բանակցային սեղանին մենք Ադրբեջանի հետ մնանք դեմ առ դեմ, որเปզի հասկանանք, թե ո՞նց ենք լուծում մեր հարցերը։ Իմ տպավորությամբ որևէ աշխարհակաղակական կենտրոն մեզ դա ոչ կարում է ապահովի, ոչ էլ մենք ինչ-որ մեկից դա ուզում ենք։ Դա չէ խնդիրը, հետեվալն է, աշխարհը չի էլ գիտակցում եւ չի նշмарում այն վտանգը, որը Թուրքիան ներկայացնում է Հայաստանի համար։ Գուցե menk ենք vad բացատրում։ Այսինքն, եթե ասում եմ, մենք էլ չենք ասում, որ մենք այս աշխարհ քաղաքական կենտրոնից դա ենք ուզում։ Ինքը գիտի, որ մեջքին մեծ ախպեր ունի, որը որ, որ Իրան հասնելու է, դրա համար ինքը ումինչե վերջ սխմում է։ Թուրքերն իր քաղաքականության մեջ մշտապես ցուսադրա բար ը ներկայացրել է, որ ընդհանրապես չի էլ նկատում հայաստանի գույության գույությունը, ընդհանրապես չի նկատում, ես ընդհանրապես չեմ դնում որևէ սուբյեկտի տեղ։ ըըը նswerջերը, որ սկսել են բանակցությունները։ Գիտեք, ես մեծ հույս ունեի այն armenian-ի və ay turkakan protokollները, որ ստորագրվել էին եւ որ ինչ որ շար կգնա առաջ եւ այլն, այդտեղ իմ կարծիքով մենք եւս թերացանք, պետք է ժամանակին շատ ավելի Ա բանական տեսանկյունից ենդ են շատ ավելի արդյունավետ գործ է, արդյունավ է իմ կարծիքով բայց Թուրքիան Թուրքայի կողմից մեզ ներկայացվող վտանգը չի դիտակցվում որևէ մեկի կողմից որևէ աշխարհակաղակական ուժ չի դիտարկվում որովհետև Թուրքիան ասում է Հայաստան, ի՞նչ Հայաստան, մենք ի՞նչ Հայաստան, Հայաստան, միթե Հայաստանը կարող լինել մեզ մrcակից ինչ-որ ձևով եւ այլն այո այնուամենայնիվ Թուրքիան կանգնած է Ադրբեջանի կողքին եւ մեջքին ըհ անկերտ ասած գնալով ավելի կանգնածքան նախ նախինում 90-ականներին մենք չէինք զգում այդ եւ նորից չուչ-չոկտագործեցին ժամանակը, չուչ-չոկտագործեցին հնարավորությունը, որը կար, երբ ադրբեջանի հետ մենք միայնակ էինք միանել ռուսաստանը մեր հետ էր, հա, հիմա մենք պիտի մեծանանք միայն մեզ եւ մեր կարճատեսությանը եւ ոչ հերրատես լինելուն ինքնաբեր պատմական տեսանկյունից, հա, եւ նորից կգնեմ միտքը, որը մեկ անգամ <յան> նու մեկական չէ որ արդ արդ այտել եմ այս տղավարում ժամանակը պիտի օգտագործել պահը պիտի օգտագործել եթե պահը կօգտվում ես նմանություն վաղը չի լինելու կարող է 100 ամյակներից հետո ստացվի կամ ոչ բայց պահը եթե կօգտվում ես վերջ իսկ մենք բազմաթիվ պահեր ենք կօգտսել Եվ բազմաթիվ պահեր էլիկը կործնենք, որովհետև հիմա նույնպես այս պահի դրությամբ մենք չունենք կոնսենսուսային մոտեցում թե ինչպես պիտի վերաբերվենք մեր այն սպառնալիքներին, որոնց գույություն ունեն եւ աշխարհակայական սպառնալիքներին։ Եվ այս interest bet-ը ցե Սերբիաի օրինակ այս հակադրության մեջ մենք չենք շահելու երբևիցե եթե մենք հակադրվում ենք Ռուսաստանի հետ եւ վեկտոր ենք ընդ ամենը փոխում մենք կմնանք այդ վեկտորների արանքում վերջում չի կարելի մտածել վեկտոր փոխելու մասին այլ մենք մի վեկտոր ունենք որը մենքս ծերեց ուրեմն այս պատուհասին հիմա մենք վետրո վեկտորը փոխենք կկստանանք իդեալական պատուհաս այս պատուհաս Մենք պիտի կարողանանք մեր բանակցային ունակությունը եւ ընդհանրապես հрани շուրջը նստելու բանակցելու շնորհքը կարողանանք դրսևորենք։ Մի հետաքրքիր բան եղյունացավ անցած շաբաթ, որը Իմ կարծիքով նույնպես մեր արևմտամետերը, ուրեմն Channel 4-ը ինչ-որ ձևով արձագանքել դրան, բայց Զելենսկին երկու ինտերվյու տվեց, մեկը The Washington Post-ին, մյուսը American Short-գործակալություներ կապչունի։ Զելենսկին այսօր արդեն հայտարարել է, որ պատրաստ է նստել բանակցային սեղանի շուրջ ռուսների հետ, եթե ռուսները յետ քաշվեն 2022 թվականի փետրվարի 24-ի դրությամբ եղած սահմաններին, հա? Այսինքն, այսինքն, այսինքն միջև այժմ հայտարվում է, որ 91 թվականի համաները գրիմնալիալը լավ է, լավ է։ Լավ է կարտ դեկլարացիա օրենքի ուժ ունեցող, որը արկելում է Ուկրաինայի բանակցել Ռուսաստանի հետ, այսինքն այդ, այսինքն սա հետքայլ է, վստահաբար։ Այսինքն հիմա արդեն Զելենսկին, որը կառավարվում է, ակնհայտորեն չէ կառավարվում արևմուտքից արդեն կատարում, ոչ թե հետքայլ, ասենք հետ հետքայլ լիցել ավել, ասա մի քանի քայլ է հետ, հա։ Հա արդեն այդ արցուն է։ Ա, Այսինքն պիտի հաշվին ես դաս իրողությունների հետ։ Գետնի վրա իրողությունների հետ պիտի հաշվին estés։ Հիմա մեր, ըստ էշք Ռուսաստանը վերաբերում է այս ամեն ինչին, վերաբերվում է որպես հայրենական патерազմի։ Իրենց համար առանցքային նշանակություն ունեցող այդ երկրի պետության առանցքի հետ առճվող խնդիր է սա, այս ռուս-ուկրաինական սահրաբաթերազմը։ Իրան գիլավունք ունեն պարտվելու, որովհետև դա հայրենական պատերազմն է։ Նույն կերպ Ալիևներ դաշտիراكում էր ժողովրդին հայրենական պատերազմի հանեց Ղարաբաղյան հարցում։ Իդեպ մենք որպես հայրենական պատերազմ չմոտեցանք դրան, որովհետև պաշտոնապես անգամ Հայաստանը չմտավ այդ պատերազմի մեջ։ Եվ ուրեմն եթե պաշտոնապես Հայաստանը չի մտել պատերազմի մեջ, կապիտուլացիոն բանակցություններ չի կարելի վարել։ Դասակ, այստեղ մենք, մեզ այսօր ստիպող է բարձրացել են մի փակուղի, որտեղ մենք մեր նկատմամբ վերաբերմունքը որպես կապիտուլացած երկրի եւ պետության վերաբերմունքը եւ մենք ստիպված ենք զիջել 1, զիջել 2, զիջել 3 եւ այլն։ Իմ կարծիքով, այստեղ մենք և՛ տակտիկական, և՛ ռազմավարական խնդիրներ ունենք, և թերածումներ ունենք, պիտի կառուցենք այն ամենայնիվ դուրս գալ այս կապիտուլացված երկրի, որը մն բնութագրից, և համահավասար ռազմավարական լուծումներ տալ այս այդ արմջանական կոնֆլիկտի և հետագա ընթացքի վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ իշխանությունները Աստեղ ճիշտ ընդ մեկ բանում որ մենք շփման գիծը պիտի փոխարինենք սահմանով։ Երևի թե այո։ Ձեր ցուլտվությամբ ընտրեն։ Շապատորը աղանիսում էի։ Ա տեղացիների հետ շփվեցի տարածքները նայեցի, որը որի մասին որ խոսում են։ Ա դե ահա որը։ Իսկ այդ բան չկա խոսալու, parza, որ մարտիկ ահաբեկված են, լավ չէ պատկերացնելում ինչա լինելու դրանից հետո։ Ինչ վերաբերվում է շփման գծի սահմանով փոխարինելով։ Ես փորձագետ չեմ ադրբեջանական մամուլի, բայց ես չեմ կարթացե որևէ մի տեղեկատվություն, որտեղ որ ադրբեջանը 4 գյուղի վերադարձը, 4 գյուղի տարածքի վերադարձը, որտեղ հիմա պնդում են, որ դա գյուղ չի, դա ամայի տարածք է, այդ տարածքների վերադարձը դիտարկում է դեմարկացիայի եւ դելիմիտացիայի շրջանակում։ Իմ տպավորությամբ ադրբեջանցիք հետևյալն են ասում, ասում են այս 4-ը երբ վերադարձնենք, կսկսենք քննարկել այդ հատվացի, դեմարկացիան եւ դելիմիտացիան։ Այսինքն 4 գյուղի վերադարձը չի դարձնում շփման գիծը սահման։ Եվըտեղ իմ տպավորությամբ իշխանությունները մանիպուլյացիա են անում։ Իրանք ասում են՝ այ մենք շփման գիծը վերացում ենք, ասա դուք կարող ա, բայց այն կողմը դա չի անում։ Ինքան ասում այս 4-ը կտաս, հետո կքննարկենք դեմարկացիա եւ դելիմիտացիայի ժամկետները, պայմանները եւ կանոնները։ Եվ հերթական անգամ մենք տալիս ենք առանց հասկանալու ինչ ենք ստանում։ Օջաննե, ամբողջ բանակցային նրբությունների խնդիրը, մենք չենք կարող այստեղ օբյեկտիվ լինել, որովհետեւ չենք դիտապետում ինֆորմացիայի, չենք դիտապետում ուժեր եւ ցույլ կողմերի, որոնք են ամենաթույլ կողմերը մեզ, այդ թվում դիրքերի տեսանկյունից։ Ես էլ վերջերս առիթ ունեցա, ասացի որ դեպի Լատվիա գնացի, թռիչքը Թբիլիսիից գնացի, որտով Երևանից Լատվիա չես կարող դնել չկա այդ ուղիղ չվերթը Կարտիվլիսից։ Հիմա ես ասեմ գնացի։ ա, Այդ Հենց այդ հատվածը, որը Բաղանի սայրու հատվածը, հա՞ որը ման բոլոր Google Map-ով, ən mənasız mapperov, evropakan amashqayin mapperov ցույց տվեց, որ դուք գտնվում եք Ադրբեջանում, հասկանում եք? Այս պահին ես չգիտեմ երբəվիցե չեմ նայել այն ժամը, երբ դիրքերը մերն են եղել եւ ուրեմն ապահով գնացել ենք այդ ճանապարհով, գնացել եկել ենք, չեմ նայել երբեք։ Այս անգամ նայեցի։ Նայեցի, գրածած, դուք գտնվում եք Ադրբեջանում։ Եթե ու ինչ տեսա, այնտեղ մի ուրեմն փոքր մի նշան էր, որ ուրեմն է ստարածքը դիտարկվում է, այո, դիտարկվում է, չէ, բայց դիտարկվողը ո՞րն է։ Այսինքն, եթե դա մերոնք են գրել, իսկ հայրը ներգրված, չէ, դա ասա։ Դա, հա, դա մեր գլխավոր շտաբն է գրել։ Հիմա ուրեմն գլխավոր շտաբին պիտի ասել, ընկեր ջան, ինչը նշանակում դիտարկվում է։ Ուրեմն եթե դա վտանգ կա, կոնկրետ գրեք, որ վտանգ կա, մարտիկ չգնան։ Այսինքն դիտարկվում է որը։ Ձեր պատասխանատվությամբ գնացեք, այդը ասած։ Չէ, բայց ո՞սք է։ Եմ եմ, եթե դու ես ճանապարը բաց ես սփահում քո ժողովրդի համար, դու պարտավոր ես ապահովել այդ ժողովրդի անվտանգությունը։ Հա, ես գնացի իմ ռիսկով գնացի այդ ճանապարով, բայց դա չի նշանակում, որ ես դիտարկվում եմ ո՞րն է։ Որեմ, կամ գրեք, որ վտանգ եք, կամ փակեք այդ ճանապարը, որտեղ այնտեղ կար շրջանցող ճանապարհ։ Կամ շրջանցող ճանապարհ։ Հա, այդ շրջանցող ճանապարհն Կամ, այան, կամ, կգրեկ, է, կամ ու գրեք, որ դիտարկվում է, կամ որ գրում եք դիտարկվում է, կոնկրետ գրեք ուm կողմից է դիտարկվում։ Եթե եւ ինչ սարկով է դիտարկի, ինչ սարկով եւ ինչ սարկով է դիտարկվում։ Եթե դա բրիցելիտակը պահած, այսինքն դիտարկվում է այդ իմաստով, շատ ներերեցյուն դուք ուրեմն հանցագործեք, որովհետեւ դուք ժողովրդին տալիս եք, ասում եք դիտարկվում է, դուք գնա կամ կմեռնես, կամ սախ կմնաս։ Այսիքա՞ն եմ։ Երկրորդը ուրեմն, էլի վերադառնալով այո, սա կապիտուլացիոն դիրքերից է դի տարքում այդ Ձեր ասած կոնտեքստը, հա, մի հատ հლა հետ տվեք, հետո մենք կտեսնենք եւ այլն։ Բայց ես ու մեր ուշադրություն ուրիշ բանի վրա sə վերանանք։ Այն ամենայն այնի վերջում ենք, որ ճանապարհն է, ուրեմն խեղվում, մենք ճանապարհ չենք ունենում դեպի Վրաստան եւ այլն փակվում է մեր ճանապարհը։ Բայց մենք այդ ճանապարհը ամոթալի ճանապարհը մեր մեջ ասած, հասկանում եք, եթե դա է մեր միջպետական ճանապարհը ուրեմն ռուսները լավ բառ ունեն՝ տակ նամինադը, հաստակվամինադը, որովհետև ինչա նշանակա, իսկ զբանը դա միջպետական ճանապարհի կառկավիճակ, այդ ճանապարհը չեր կարող ունենալ եւ ճունի։ Ուրեմն եթե մենք քանդիր ենք դրել միջպետական ճանապարհ ունենանք եւ հիմա գնում ենք տնտեսական յենթակառուցվածքային բանակցությունների Եվրոպայի հետ, այդ քանդիրը պիտի դնանք։ Մենք այդ միջպետական ճանապարհը բರೀ կարողանանք ունենալ նորմալ ճանապարհ Վրաստանի հետ, որը մենք ճունենք եւ չենք ունեցել երբեք մայթե մենք այդ նեղ խեղճուկը ճանապարհն ենք դիտարկել որպես միջպետական ուրեմն ամոթ մեզ, հա? Այն ամենանից դա պետք է աշխեն յենթակառուցվածքների տեսանկյունից։ Գումարած իհարկե Թուրքիայի խնդիրը, մենք Թուրքիայի հետ եվրոպական եւ ամերիկյան ճնշումը պիտի կարողանանք իրագործենք յենթակառուցվածքային հայրենի գրերի եւ այդ ծածման ճանապարհների ու ուղիների ծածման։ Բան դարփյան, բայց խնդիրը մեր մեջ չի, է, խնդիրը իրանց մեջ, այսինքն պետ, պետ, պետ մեջ ճնշեն, է։ Այսինքն պետք չի եվրոպացիներն ու ամերիկացիները մեզ ճնշեն, պետքա թուրքերին ճնշեն, որովհետեւ դրամասն է խոսքը, դրամասն է խոսքը։ Տեսեք մենք հիմա մեր վերլուծաբանները, որ խոսում են եվրոպական շուկայի, իզբանի ծeval, հասման մեք պետք է ворակ բարձրացնենք մենք դիմեր ապրանքները կառավանանք եվրոպական շապանիշներին համապատասխանացնենք։ Բայց սա հեգյատային բաներ են, օրինակ ասած վա առաջին խնդիրը տրանսպորտային խնդիրն է։ Ոնց է դուք ձեր ապրանքը հասցնելու եվրոպական շուկա։ Այդ որ ճանապարով եք հասցնելու։ Իսկ դու ձեր ճանապարը արժի, այնքան ինչքան զեր ինքնարժեքն ու մի բանը լավ է։ Զենք ճանապարը միակն է, եթե դու Թուրքիայի ճամանը բացում ես, եթե կարող ես օգտվել թուրքական, օ Եվ կարողանում ես փոքո բեռները տեղափոխես համապատասխան։ Դե այս խնդիրը լուծվავს, չի՞։ Ինչքան ում ես դու ворակ բարձրացած, դու չես կարողանա եվրոպական շուկայում, օրինակ, մրցակցես։ Էլ չեմ ասում ворակի մասին, ասենք ամոթալի ворակ ունենք, անկեղծ ասած, ես 80%-ական թվականներն եմ հիշում, երբ Մոսկվայում səવորում է, մեկ-մեկ մերոնք բանային ուղարկում էլ այդ ծղոտի մեացիրուն այ բանը գումի շուկայում դա ասան բերեն ու վարկում մեծ շրջը կարմիր պոմիդորներ էլի հա Ու ես այստեղ բացանում եմ որ հայկական պոմիդորները աշխարի լավագույնն են ու հիմա պոմիդոր կարմիր սպիտակ են այսօր հայկական պոմիդորները։ Ու քով սալորի ողջը շատ նման հանովել բանով է, քիմիքատներով լցված, հասկանուկ մենք այդ շնորհքը ճանաչանք անգամ այդ այդ բանը պահպանելու այդ անահիտ են կոչվում այդ sort-ը, թե այս դեռ հիմա չգիտեմ ես, ասենք ինձ ես վերջերս ասացին գումիշուկա միտեղ կա որտեղ կարող է պատահի գտնես բան, ես էլ հույսնալ չունեմ։ Իմ կարծիքով մենք դա կորցրել ենք։ Իս նրանք պետք որ ուդը այդ հողը արդեն մենք ապականել ենք, հեր նանից ենք, այնտեղ ուրիշ բաներ են ցանել, քիմիկատներ ենք անենք լցրել, որ արդեն նա որ չի բանալիվա։ Յա, ըստի եւ վորակի խնդիր կա, եւ մշակույթի խնդիր կա։ Հասկանում եք մշակույթի, ուր են մեր էկոլոգները։ Իմ կարծիքով ես հայտարարակ վիճակը որ գոյությունն է էկոլոգիական Հայաստանում։ Անցալուը կարթում է ինչ որ մի վերլուծություն, ուրեմն Երևանը աշխարի կանաչազուրկ այդ մայրական քաղաքների առաջի տեղումն է գտնվում։ Այսինքն մայրական քաղաքը, որտեղ կանաչ զանգված չկա, կամ գրետը չկա, կամ աղետալիեվի չկա։ Երեք ես մեր քաղաքային պանթեոնում է գտնվում։ Գիտեք ան գաջի գործարանի, ուրեմն այդ գաջը, հա, որը, այսպես ուղակի դրատակ <dem roar servicios> եւ նա պատահում استելս որ մենք մեծեր մեր մեծերին երկրորդ անգամ թաղեցինք արդեն գաճի գործարանի այդ ուրեմն փոշուտակ փոշուտակ հասկանու եք դա արդեն երկու օր պտիլողանած որ դրանից հետո այսքան քելքի գազ ել չեմ ասում որ շնչում էս է շնչառության հետ կապված ան ան վերադառնալի խեղումներ կարող են լինել առողջության հետ կապված հա ու՞ր են մեր օկոլոգները իմ կարծիքով նման ը հրետрақ վիճակում գտնվող էկոլոգիական վիճակում գտնվող երկրում парламенту կարևորագույն ուժերից պիտի լիներ մեր ասենք կանաչների կանաչների կուսակցությունը որը շատ ընդունված այդ բանա այդ կանաչների կուսակցությունը կստեղծեք եյ էկոլոգներ ուր եք ընդհանրապես ասենք ամեն մի ցարի կոմը կարնում լացում եք բայց մենք քաղաքական շարժում ստեղծեք մտեք parlament սկսես գොරացեք գոչացեք որովհետև մենք ասենք հա բան ենք սերում ենք կործնում այդ գաջիտակ հասկանում եք պարոն Դարփինյան 30 րոպեն գերազանցել է մեր զրույցը մենք Ո՞նց դար։ Մի յօտու թրոպե ունենք։ Մի բանկ ուզեմ քննարկենք դուք։ Ձեզ քրիստոնյա համարու՞մ եք։ Իհարկե, ես համարում եմ իմ և, ազգի քրիստոնեական հսկայական ժառանգության ժառանգը։ Այդ իմաստով, որպես արժեք եմ դա դիտարկում, որը մենք խաղարկելու պարտավորություն ունենք, որը մեր այս ուժեղ կողմերից մեկը կարող է լինել այս աշխարում որովհետեւ մենք քրիստոնյա ենք, բայց միևնույն ժամանակ արևելք ենք։ Քրիստոնյա արևելք ունիկալ պետություն ենք, եւ մենք մեզ պիտի վեր գտնենք որպես քրիստոնյա արևելք եւ կապենք եվրոպական, ուրեմն արժեքները արևելյան մշակութային, ուրեմն ձերբերումների հետ եւ մենք դրա գրողն ենք իսկ մենք նորից বেরում մցնում են ս հարավային կովկաս, հարավային կովկասը 3 պետություններ եւ այլ մենք մեր առանցքը պիտի գտնենք մեր առանցքը հարավային կովկասը չի մեր առանցքը քրիստոնյա արևելքն է այդ իմաստով իհարկե ես քրիստոնյա եմ անկամ եթե ես ծեսերը չեմ կատարում կամ ոչ միշտ եմ կատարում կամ դրանում ես չեմ տեսնում անհրաժեշտությունը հա ասենք աստ չեմ փահում ես բայց ամեն դեպքում բայց ամեն դեպքում Քիստոնյանը ընդամենը արժե համակարգն է եւ մեր պատմության մի մասն է։ Հիմա ես մեր վարչապետը ասում ա որ Հիսուս Քրիստոսը առաջին քայլող հեղափոխականն էր։ Ես հիմա չգիտեմ, մենք Դարփինյանի ժամի շրջանակում սա քննարկենք, թե սпасենք ռադիոառողջարան հաղորդումել ունենք։ Բոջեթ մասնակետ բերենք, այդ մասնակետի հետ քննարկենք։ Այսինքն ու սարվում է պետության եւ եկեղեցու լարման ֆոնին ամեն դեպքում։ Դա է ցանկալի։ ըը մեխանիկի ասպեկտ է սա ամեն ինչի մեջ։ Անցած օրը էս կարդում է, ուրեմն իսրայելական মামուլը, այնտեղ ուրեմն մեծ ողքեվորությամբ նշվում է, որ Ադիդասը մինչ մաշաշականի բրենդը հավան կրել է միլիարդ 300 միլիոն դոլարի վնաս միայն այն պատճառով որ Kanye West-ը հա այդ Kanye West-ը մեր փեսանը մեր նախին փեսանն հիմա բան չի ճիշտ է նախին փեսանը նախին փեսանը չի լինում փեսան փեսա հիշու՞մ եք դավալեր տալիս մեր գարապիլիջի այո այո բանի քիմ քարդաշյանի ուրեմն ամուսինն ուրեմն Kanye West-ը բանի իբրահելենի նկատմամբ Ընդ հրաների, նկատման, եվ ընդհանրապես հրեաների նկատմամբ եւ նրանց հավատքի նկատմամբ մեկ անգամ առհամարական ար արտադրությունը ցույց տվել, բայց նրա հետ որոման որ, որ որ զուգակցված Adidas-ը շատ ունեց առաճաձեմ կրասովկաների արտադրությունը ուրեմն՝ իմնել, որը կապված էր իր անվան հետ եւ ինքներ դա։ Կոլաբորացիա ինքներ եւ ինքն էլի։ Ինքը դեմքն է եւ ինքը ուրեմն այդ ազդը ինքն էլ իրականացնում, հա։ Եա, Adidas-ը որոշում կայացրած, իհարկե, Հռեանների եւ Իսրայելի պետության հասկայական ուրում ճնշման տակ ն որոշում կայացրած ասած, որ չեմ կարողանալ ու վաճառեմ սա եւ գրելու եմ միլիարդ 300 միլիոն դոլարի վնաս, հասկանում եք հիմա։ Այսինքն մենք եթե զուգահեռներ տանենք, չէ՞ մենք էթնիկական զտում տեղի ունեցավ մի երկրում, որտեղ համաշխարային միշարք ընկերություններ, բրենդեր, ինչ չեմ ասում արチュնահանող ընկերություններ ներկա են Ադրբեջանում, հա, որովը մեկի կողմից, որովը արձագանք չեղավ, ինքնինըստեղ մենք եւ մեր ծպյուրքը աբա դասանաբար չաշխատեց։ Ես ինչի զուգահեռը βերեցի, որտեղ դուք ասում եք, ասենք Քրիստոսի այդ կապվածիམ་ այդեղ, տեսեք որոշակի բանկար դեպի իրական հավատք, այսպես ասած գործողություն կա այդ եւ ինչպես արձագանքեց բրենդերից մեկ։ Հիմա այն որ Քրիստոսը եղա փողականներ, այնտեղ ես կարծում եմ բան չվիճարկելու, բան չի այսինքն այնտեղ թեզը կարելի է ընդունել։ Բայց Զուգայերը, ուրեմն, որ իմա քայլող, քայլող, այստեղ կարևորը քայնողն է, որ ինքը առաջին քայլող հեղափոխականն էր։ Մի անեկդոտի շեց, ուրեմն, առան դժանոցun, որ вана ревизия գալիս։ Եա մտնում եմ մի փալա, դասն ու դու ով ես, ով ես Նապոլյոնն ըը դա ով ես, մեն Նապոլյոնն ես լավ, մտնում եմ, յուսը ասում եմ դու ով ես, ասում եմ Նապոլյոնն եմ, դա դու ասես երրորդն եմ ասում, մնա երրորդը ասում ով ես, ասում եմ Նապոլյոնն, բայց մարդ ասում եմ դեղ էս երկու քոքի կար արդեն, ապա նա չի ասում, էս տորտնն, այո, ինքը չփածքն ապալյոնն։ Այո, ես ասանք ըը Երա կան շուտ մարդ իրավունք ունի, ասենք համարել, որ ինքը տորտ է, էլի։ Հա։ Հիմա հարցը այն չի, թե այդ մարդը ինչպես է ինքը իրեն վերաբերում։ Հարցն այն է, թե հասարակությունը ինչպես է վերաբերվում։ Հա, ասենք, եթե հասարակությունը ընդունում է, որ այդ ասենք տորտը տորտ է, հա, ուրեմն տորտ է։, ա, է ա, Իմ կարծիքով, այստեղ ըը uh, Բայց դիտի, ուր գտնենք մեզ նայ որպես քրիստոնյաներ։ Դավիթ ջան, այդպես չի որ մենք, ասենք, մենք առաջին քրիստոնեական պետությունն ենք, բայց բայց մենք այդպես չի էլի որ քրիստոնեական արժեքներով ենք ապրում կամ ռեկավարվում կամ Ա, մեր առօրյան համադրում ենք այդ արժեքների հետ։ Մենք այստեղ լրջագույն դերացումներ ունենք։ Մեր համար, ասենք էս զատկի զսսակած զսսակատարությունը ընդհանորեն այդ հավքիթ ներկելու մեջ է կայանում։ Որպես ասենք դա դա դա, դա չի՞ս սերն է, այստեղ գլխավոր գաղափարը քրիստոնայնության։ Սերը եւ վերաբերմունքը յուրայինին որպես ոչ թե որպես հակառակորդ, այլ որպես յուրային, որին դու պիտի բարձրացնես սիրո ուժով հասկանեք քրիստոնեական ուժը սա match է եթե քրիստոնեական match մենք շեշտադրում կատարենք միայն հեղափոխականության վրա դա ճիշտ շեշտադրում չէ որովհետև նորմալ երկրներում հեղափոխություններ չեն լինում Եվ հերապոխությունը, եթե լինում է 1 անգամ, կարող է լինել երկրորդ, երրորդ եւ չորրորդ եւ կրկնությունը ընդհանրում ցիկլային որոշակի զարգացում, որում էս պետք չէ։ Մեզ պետք են հերապոխական ծրիշքներ, մեզ պետք է կոնսեպտներ, մեզ պետք է մի համուր կերպով մենք նույն դառանսքի շուրջ հավաքվենք, որպեսզի կարողանանք խնդիր լուծենք իսկ Կրիստոնոսանa վերաբերվենք որպես սիրո բարձրացնելու, սիրո ֆակտորը ճապանիշը բարձրացնելու փիլիսոփայություն եւ առաջին հերթին որպես այդպիսին, այլ ոչ թե որպես հեղափոխական ինչ որ մի ուրանման փիլիսոփայություն։ Դարպինյանի ժամն էր գործարան ալիքի եթերում։ Շարունակեք մեզ լսել, իսկ մենք այս հաղորդումով կվերադառնանք հաջորդ շաբաթ այսքան։